Ողջույն, հարգելի հետևորդներ, վերջապես խոստացածս ուղիղ եթերը կայացավ այս շաբաթ նոր տեսանյութ միտումնավոր չեմ դնում YouTube, որպեսզի ինչպես նշեցի խոստացածս ուղիղ եթերի ֆորմատով շփվենք միմյանց հետ։ Այսօրվա հիմնական թեմաները նախորդ տեսանյութերը քննարկելն է ձեզ հետ միասին, որովհետև շատ էին արձագանքները հատկապես ազգի դատաստան շարքի եւ նախորդ շաբաթ ես նաեւ նոր շարք սկսեցի դոսիե եւ առաջին տեսանյութը Գագիկ Ստեփանյանի հեթանոսկագույի մասին էր։ Նախ մինչև բուն թեմային անդրադառնալը ես շատ արագ պատասխանեմ բոլոր այն հետևորդներին, ովքեր իմ այս այժմյան մասնագիտությունը խառնում են իմ կամ ուղղակի զարմանք են ապրում, որ ես մարզական մեկնաբան լինելով նաև անդրադառնում եմ նման քաղաքական թեմաների եւ ընդհանրապես նշեմ, որ ես իմ առաջին մասնագիտությամբ պատմաբան եմ, ես երկար տարիներ շնորհակալություն արձագանքի համար, հիմա մի փոքր բարձր կփորձեմ խոսել, նշեմ, որ ես առաջին մասնագիտությամբ պատմաբան եմ եւ երկար տարիներ դասավանդել եմ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմական վարժարանում, պատիվ եմ ունեցել աշխատելու ապագա շատ հերոսների հետ, կրթել եմ ապագա շատ հերոսների մոտավորապես 8.9 տարի, իմ կարիերայի եւ կյանքի լավագույն տարիները, աշխատանքային լավագույն տարիներն անցկացրել եմ այնտեղ։ Մարզական մեկնաբանությունը, հատկապես ֆուտբոլը, ֆուտբոլային մեկնաբանությունը իմ հոբբին է։ Ես երբեք չեմ կտրվել իմ մասնագիտությունից եւ առավել եւս երբեք չեմ եղել անտարբեր երկրում կատարվող իրադարձություններին։ Դա չի նշանակում, որ ես եղել եմ ինչ-որ կուսակցությունների անդամ կամ հարել եմ ինչ-որ կուսակցության, երբեք ոչ մի կուսակցության անդամագրված չեմ եղել եւ երբեք ոչ մեկին կողմնակից չեմ եղել, բայց եթե կային մարդիկ, որոնք հարցնում էին, բա ուր էիր այն ժամանակ, նախկինների, նախորդների ժամանակ բոլոր դեպքերում էլ ես իմ խոսքը ասել եմ համապատասխան շրջանակում, եթե չեմ բարձրաձայնել մյուսների նման լայքերի համար կամ չգիտեմ, դա չի նշանակում ես իմ հնարավոր միջոցներով ձայնս չեմ բարձրացրել։ Հիմա եկել է ժամանակը, որ ուղղակի անտարբեր լինել չենք կարող։ Դա է պատճառը, որ զբաղվում եմ այս թեմաներով, որովհետև վաղը մյուս օրը կամ ընդհանրապես, երբ որ մենք քննարկում ենք ինչ-որ երևույթ քաղաքական կամ Հայաստանի արտաքին քաղաքականության կամ Հայաստանի մասին, եւ երբ դու ընկերոջդ հետ կամ տանը քննարկում ես եւ այդ ամենը չես բարձրաձայնում, դա նշանակում է, որ դու ուղղակի բամբասում ես։ Եվ վերջո, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, քաղաքականությունն է զբաղվում քեզանով, քաղաքականությամբ զբաղվել դեռևս չի նշանակում լինել քաղաքական գործիչ, հարել ինչ-որ կուսակցության եւ քաղաքականությամբ զբաղվել նշանակում է վերլուծել, գնահատել եւ պատմել այն ամենը, որի մասին քիչ են խոսում։ Դա էր պատճառը, որ ես որոշեցի ազգի դատաստան շարքը ստեղծել, հասկանալու համար, պատմելու համար, ինչ է իրականում կատարվել Հայաստանում այս 35 տարիների ընթացքում, ինչից այս ամենը սկսվեց եւ ինչու մենք հասանք այս ամենին։ Մի փոքր երկար ստացվեց սկիզբը, այսպես առաջին ծանոթությունն էր իրար հետ, հիմա անցնենք առաջ։ Ազգի դատաստան շարքի նպատակը հետեւյալն է. ինչպես ստացվեց, որ ժողովուրդը հայտնվեց թակարդում, իսկ ժողովուրդը թակարդում հայտնվել է արդեն 35 տարի եւ ժողովուրդը անում է այն, ինչ ցանկանում են եւ համոզելով պարտադրում են նաեւ մեր կամ պարտադրել են մեր իշխանությունները 35 տարվա մասին է խոսքը։ Ինչից այս ամենը սկսվեց իրականում։ Ես երկրորդ մասում անկախության գինը վերնագրով տեսանյութում անդրադարձել եմ դրան եւ եթե հիշում եք, այնտեղ խոսում էի ինչից ամեն ինչ սկսվեց։ Իրականում շատ բան կա, որը չտեղավորվեց, շատ բան կա ասելու, որը չտեղավորվեց այդ տեսանյութում եւ այստեղ նշեմ, որ ամբողջ խնդիրը հետեւյալն է, որ 91 թվականի անկախությունից
ամեն ինչ թարս գնաց, ինչպես ժողովուրդը սիրում է ասել, ամեն ինչ չգնաց այնպես, ինչպես պետք է գնար։ Իրականում մենք բոլորովին այլ բան էինք ուզում, իրականում մեր ազգը շատ ավելի, այսպես, բռունցք էր 90-ականներին, 80-ականների վերջից, այսպես ասեմ, եւ դրա հենց շնորհիվ էր, որ մենք կարողացանք պարտադրված պատերազմում հաղթել եւ դրա շնորհիվ էր, որ մենք կարողացանք անկախություն ստեղծել։ Այն դեպքում, երբ այդ անկախության ստեղծելու գաղափարը այսպես սեփականաշնորհեցին մեր առաջին ղեկավարները անկախությունից սկսած Ղարաբաղյան շարժման արդեն հաջորդ շատ արագ ձևավորված շարժման ներկայացուցիչները եւ դրա հաջորդները նաեւ, որովհետեւ ինչ կատարվեց 90-ականներին, իրականում հետեւյալն էր, ինչ տեղի ունեցավ։ Եթե հիշում եք, նույն իրավիճակները, ինչը եղավ 2020-ին, այսինքն ամբողջ աշխարհը ցանկանում էր, հատկապես սովետական Ռուսաստանը եւ փլուզվող Ռուսաստանը, որպեսզի Արցախյան պատերազմը հանգուցալուծում չստանա կամ ստանալու ժամանակ էլ ստանալու դեպքում էլ իօգուտ Ադրբեջանին լինի եւ բոլոր նախադրյալները կար, բայց հայ ժողովուրդը վերցրեց եւ փոխեց, շրջեց պատմության անիվը։ Ինչու՞, որովհետեւ այդ ժամանակ կար մտավորականություն։ Այդ ժամանակ այդ մտավորականությունը ուներ սեփական կարծիք։ Այդ ժամանակ կար ազգ, ժողովուրդ, այսինքն դեռևս ժողովուրդ չէ, դա ազգ էր, որը փափագում էր անկախություն, որը գիտեր ինչ է ազգային արժեհամակարգը թեկուզ սովետական ժամանակաշրջանում, որը երազում էր իր պապերի հայրենիքի մասին, որը չհարացած էր հոգում անարդարության հետ կապված, այդ ինչ արել էր սովետական Ռուսաստանը։ Եվ պատմության մեջ շանս էր ստեղծվել այդ ամենը շտկելու համար եւ վերջապես այդքան երկար դարեր շարունակ այսպես տքնող հայ ժողովուրդը, որը կռացել էր այդ ցավերից, այդ անարդարությունից, սեփական կամքով փոխեց այդ ամենը եւ շրջեց մեջքը։ Ինչ տեղի ունեցավ հետագայում, հաղթած պատերազմից հետո պետություն երկիր կառուցելու փոխարեն ամեն ինչ արվեց, որպեսզի այդ երկիրը չկառուցվի։ Այսինքն այն ուժեղ հասարակությունը, որ կար, պատկերացրեք, արհեստական, սա ես միանգամից նշեմ, որ սա իմ վերլուծությունն է, ես ոչ մեկին չեմ պարտադրում, իմ կարծիքը եւ խնդրեմ նաեւ դուք ինքներդ կիսվեք ձեր կարծիքով, տեսեք, ամեն ինչ արվեց սոցիալապես արհեստականորեն խեղդելով ամեն ինչ, որպեսզի ուժեղ մասան, ուժեղ ներկայացուցիչները հասարակության հեռանան, այսինքն այն մասան, որը կարող էր երկիր կառուցել, իրենք հեռացան։ Մնացին այն մարդիկ, ովքեր իսկապես հացի խնդիր էին լուծում, ովքեր իսկապես հերոսի կոչման են արժանի, բայց առաջնային խնդիրը ոչ կրթությունն էր եւ ոչ մնացածը, որովհետեւ առաջին հերթին գոյատևելու խնդիր կար։ Եվ երբ որ հասկացան, որ այս մեթոդը աշխատում է, նորից գնացին վերարտադրման եւ աստիճանաբար հային գցեցին ծուղակը, իսկ որն էր այդ ծուղակը, չարյաց փոքրագույնի ծուղակը։ Այդ ամենը տեղի ունեցավ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, այդ ամենը տեղի ունեցավ եւ Ռոբերտ Քոչարյանի օրոք, այդ ամենը տեղի ունեցավ նաեւ Սերժ Սարգսյանի օրոք եւ այդ ամենը տեղի ունենում նաեւ հիմա։ Այսինքն ձեզ մեզ բոլորիս պարտադրում էին, համոզելով էին պարտադրում, սա պարտադրանք չէր առաջին հայացքից, բայց իրականում ստեղծում էր մի իրավիճակ, երբ դու ստիպված էիր ընտրել չարյաց փոքրագույնի միջև եւ դարեր շարունակ այս մեթոդը աշխատել է հայ ժողովրդի դեպքում։ Եվ օտարների լծի ժամանակ եւ այդ մեթոդը նաեւ կիրառվեց օտարերկրահատուկ ծառայությունների կողմից, նաեւ կիրառվում է հիմա։ Ինչ տեղի ունեցավ Արցախի հաղթանակից հետո, նախ իրական պայքարը շեղեցին իրական ուղուց, ճիշտ ուղուց, այսինքն պատկերացրեք, եթե Հայաստանը հաղթում էր, այսինքն Հայաստանը հաղթել էր արդեն, այդ պատերազմում ուղղակի աղաչում էր Ադրբեջանը խաղաղություն, զինադադար ավելի շուտ եւ մենք փոխարենը մեր կամքը պարտադրելուն վերցրինք եւ սկսեցինք անել այն, ինչ պարտադրում էր Ռուսաստանը։ Ինչու, որովհետեւ մեր ղեկավարներն այդքան ուժ չունեին, մեր ղեկավարները, այսպես ասեմ, արեցին այն, ինչ
պահանջեց Ռուսաստանը, այսինքն եթե նա տեսել եք այդ կադրերը, ես տեսանյութում էլ դրել եմ այդ կադրերը, որոնք համացանցում էլ կան, մերոնք բանակցային սեղանի շուրջ նստած են այնպես, կարծես պարտվողի դիրքում են, եւ Ռուսաստանն էլ բնականաբար չէր կարող թույլ տալ, որպեսզի Հայաստանը հզորանա, ինչու, որովհետեւ Արցախի խնդիրը անընդհատ պետք է լիներ առկա եւ կախված օդում, որպեսզի Ռուսաստանը լծակներ ունենա եւ Ադրբեջանի եւ Հայաստանի եւ ընդհանրապես տարածաշրջանում։ Դա էր պատճառը, որ թույլ չտվեցին հայ ժողովրդին իրագործել իր ավելի շուտ ամրագրել իր իրագործած սխրանքը, իր հերոսությունը, իր հաղթանակը ամրագրել ուղղակի։ Եվ հետո գնաց արդեն կեղծ ճանապարհով։ Այնտեղ, եթե հիշում եք, բոլորը խոսում էին եւ այդպես եկան իշխանության միացում, ազգերի ինքնորոշում, հետո ասեցին, որ չկա նման հնարավորություն եւ պետք է Արցախը անկախանա։ Տեսանք ինչ տեղի ունեցավ Արցախի անկախության հետ։ Իրականում ոչ ոք Արցախի մասին չէր մտածում 91-ից սկսած, որովհետև այնինչ տեղի ունեցավ 35 տարի հետո եւ Հայաստանում, այնինչ տեղի ունեցավ նաեւ 2023-ին Արցախի հետ, դա պատիժ էր բոլորիս համար, որովհետև մենք արժանի չէինք այն հերոսներին, այն առյուծներին, որոնք պատմական գործ կատարեցին մեզ համար։ Իսկապես արժանի չէինք եւ դրան մեղավոր ենք բոլորս։ Հետո արժանի չեղանք այս առյուծ տղերքին, երեխեքին, սպաներին, որոնք 2020-ին էլի արեցին ամեն ինչ, որպեսզի մենք գոյություն ունենանք։ Եվ չգիտես ինչու այսօր այդ ամենը բոլորովին այլ քողի տակ են թանկով վաճառում ժողովրդին։ Ինչ տեղի ունեցավ Արցախի հետ երկար թեմա է, ես չեմ ցանկանում նորից ձեր, ինչպես ասում են, հոգին պղտորել, բայց նպատակը ինչն էր այս շարքի, որպեսզի մենք հասկանանք ուր ենք հասել, ինչու ենք հասել եւ ինչու է ստացվում այնպես, որ մենք միշտ տառապում ենք մեր սխալների համար, որովհետև մենք միշտ սիրում ենք ուղղակի այսպես մեղադրել մեր շրջապատին, ամբողջ աշխարհին, ինչ է կատարվում աշխարհում, բոլորը մեղավոր են, բացի մեզանից։ Իրականում մենք այսպես համարձակություն մինչև օրս էլ չենք ունեցել նստելու եւ նաեւ կամ նայելու հայելու մեջ ու ասելու մեր սխալները, այսպես խոսելու, բաց խոսելու մեր սխալների մասին ու նաեւ փորձել շտկել մեր սխալները, երբեք չենք արել նման բան։ Ինչն էր խնդիրը, որ այս շարքը արեցի, որովհետեւ իմ պարտքն եմ համարում բոլորին պատմել, թե իրականում ինչից սկսվեց, ինչու սկսվեց եւ ինչը այնպես չգնաց, որովհետև եթե մենք քննարկում ենք այս ամենը, եթե մենք խոսում ենք մեր դժբախտությունների մասին, առաջին հերթին մենք պետք է ինքներս մեզ հաշիվ տանք ու հասկանանք, որ մեր դժբախտությունների մեջ առաջին հերթին մեղավոր ենք ինքներս, որովհետև եթե հիշում ենք, ովքեր կարդացել են Շահան Նաթալի, նաև կփաստեն եւ կհամաձայնեն ինձ հետ, Շահան Նաթալին շատ հետաքրքիր տողեր ուներ, երբ նշում է, որ իհարկե խոսքը վերաբերում էր 20-րդ դարին, բայց այն ակտուալ է եւ ժամանակակից է նաեւ այսօր։ Մենք նախընտրեցինք զոհի շապիկը, վախենալով, որ աշխարհը մեզ կկոչի նաեւ վայրագ կամ չգիտեմ, ոչ քաղաքակիրթ։ Այո, մենք դրանից միշտ վախեցել ենք, մենք միշտ այսպես ուշադրություն ենք դարձրել, թե ինչ կասի համաշխարհային հանրությունը, ոչինչ, թող մենք ունենանք այդ զոհի կարգավիճակը եւ այլն։ Իսկ ինչից է գալիս զոհի կարգավիճակը։ Իրականում զոհի կարգավիճակը շատ ավելի խորն ու վտանգավոր է, որովհետեւ զոհի շապիկը հագնել նշանակում է խուսափել պատասխանատվությունից։ Մենք 35 տարի խուսափել ենք պատասխանատվությունից եւ դեռ խուսափում ենք այդ պատասխանատվությունից, որովհետեւ զոհի շապիկը այնքան հարմար ու հեշտ է, որ քանի որ դու զոհ ես, ուրեմն դու ոչինչի համար մեղավոր չես։ Քեզ խաբել են, քեզ ծեծել են, քեզ նվաստացրել են, քեզանից խլել են մեծերը, ուժեղները, բայց դրա համար դու մեղավոր չես, որովհետև դու թույլ ես, թող քո խնդիրները լուծեն ուրիշները։ Հետո համաշխարհային մեծերը ու գիգանտները, պետությունների մասին է խոսքը, մեր փոխարեն որոշումներ են կայացնում, հետո մենք նորից նստում ենք կոտրած տաշտեկի առջև
կամ օգտագործում ենք այդ թղթե շերեփը Խրիմյան հայրիկի ասած ու նորից սկսում ենք լացել ու դժգոհել, բողոքել, որ աշխարհը մեզ դավաճանեց, աշխարհը մեզ այս արեց կամ այն արեց։ Ընկերս վերջերս այստեղ էր սեմինարով շատ հետաքրքիր միտք ասաց հարցազրույցներից մեկի ժամանակ այդ ինչպես ստացվեց, որ դեռահասները, խոսքը այն համաշխարհային գերտերությունների մասին է, որոնք 800,000 տարվա պատմություն ունեն, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, այդ ինչպես ստացվեց, որ դեռահասները, ուսանողները այսօր թելադրում են մեծերին, իմաստուններին, այսինքն մեր նման ազգերին, որոնք հնագույն ազգեր են, եւ այստեղ էլ հասկանում եք, որ ամեն ինչ թարս է գնում եւ փոխարենը մեծերը թելադրեն դեռահասներին, մենք հայտնվել ենք բոլորովին այլ բևեռում։ Եվ էլի ողորմություն ենք խնդրում աշխարհից։ Նույնը տեղի ունեցավ նաև հաղթած պատերազմի ժամանակ 90-ականներին, նույնը տեղի ունենում նաև այսօր, նույնը տեղի ունեցել 20-րդ դարում եւ այս ամենը իհարկե շարունակական կապ ունի, որովհետև այս ամենի կիզակետում մենք ինքներս ենք, որովհետև շատերը հիմա ես երբ քննարկում եմ այսպիսի հարցեր ընկերներից կամ շրջապատիս հետ ծանոթներ, շատերն ասում են, որ մենք փոքր ազգ ենք, մենք չենք կարող եւ այլն, փոքր ազգ չի նշանակում դեռևս դատապարտված ազգ, որովհետեւ փոքր ազգերը կարող են շարժել պատմության անիվը, որովհետեւ փոքր ազգերը ունեն մեկ դաշնակից, այդ դաշնակիցը իրենք են, իրենց համար։ Դրա համար հարկավոր էր ստեղծել ուժեղ պետություն, դրա համար հարկավոր էր ստեղծել ուժեղ բանակ, դրա համար հարկավոր էր, որպեսզի բոլորը միևնույն այսպես առագաստի տակ լողային, չգողանային, չթալանեին եւ հիմա կասեք դե եկան թալանեցին, բայց հավատացնում եմ ձեզ, եթե իշխանությունը 90-ականներին լինի, դրանից հետո լինի, տեսնում է, որ անտարբեր է ազգը, ընդ որում արդեն ժողովուրդը, որովհետեւ մենք ազգից շատ արագ վերածվեցինք ժողովրդի, ապա հասկանալի է, որ պետք է միշտ էլ խաբեին, միշտ էլ պարտադրեին իրենց կամքը, որովհետև այս ամենի պատճառները բավականին խորքային։ Այո, շատերդ լսել եք, աշխարհի ցանկացած երկրում շատ է օգտագործում այս ժողովուրդ բառը, որովհետև ոչ ոք ազգ տերմինը չի օգտագործում։ Բոլորը ասում են ժողովրդի մասին, եւ ամերիկացիները, եւ իտալացիները, եւ ֆրանսիացիները, առավել եւս հայերը կամ ռուսները, չգիտեմ։ Բոլորը խոսում են դրա մասին, որովհետև ժողովրդին խաբելը հեշտ է։ Ժողովուրդը, ինչպես Նժդեհն էր ասում, հիշողություն չունի, իսկ ազգը պարտադրող է, ազգը ունի հիշողություն։ Իսկ մենք առայժմ ժողովուրդ ենք, հետեւաբար խաբվում ենք, խաբվել ենք եւ դեռ կխաբվենք, եթե մենք չփոխենք այն ուղեցիրը, որով հիմա ընթանում ենք։ Ահա թե ինչու է, ինչն է իմ նպատակը, այսպիսի շարքերով խոսելու, պատմելու, որովհետև մինչև մենք միասին չդառնանք, մինչև մենք կամքը մեր չպարտադրենք, ով ուզում է գա, խոսքը մեր ղեկավարության մասին է, ինչ խոստումներ ուզում է տա, իշխանությունը ժողովրդինն է, դուք եք որոշողը, դրանք ամբողջությամբ ստեր են եւ դրանք բոլորը ստեր են եւ ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը։ Դեմոկրատիա ասվածը, ժողովրդավարություն ասվածը երբեք չի եղել, չի էլ լինելու։ Դուք մտածում եք Միացյալ Նահանգներում կա դեմոկրատիա, Եվրոպայում կա դեմոկրատիա, չկա նման բան։ Նման բան գոյություն չի ունեցել եւ չի ունենա։ Այստեղ ամբողջ խնդիրը, այսօր բոլորս էլ հասկանում ենք, աշխարհահամակարգ է փոխվում, այստեղ բոլորը նորից աշխարհ են բաժանում, տեսակ ինչ տեղ ունեցավ 3 Թրամփի եւ Սինցիպինի հանդիպումը եւ Չինաստանը արդեն այսպես բացահայտ նշում է, որ գերտերություն կա այստեղ եւ դուք պետք է ստիպված եք հաշվի նստելու Չինաստանի հետ եւ բաժանելու աշխարհը նաեւ Չինաստանի, այսինքն աշխարհի բաժանմանը նաեւ պետք է մասնակցի Չինաստանը։ Հիմա մեր խնդիրը այս ամենաբարդ աշխարհակարգական վիճակում ինչն է, ուղղակի նստել եւ քնել ու սպասել, թե ինչ են որոշելու մեծերը ու հետո ողորմություն խնդրել կամ նորից նստել ու սպասել, թե մեր փոխարեն ինչ որոշում են կայացնելու, ապա մենք նորից կընկնենք նույն անդունդը եւ այս անգամ չգիտեմ այդ անդունդը կունենա վերջում այսպես ընդերք թե ոչ, այսինքն այդ անդունդը անverջ անդունդ կարող է լինել եւ մենք այլևս կարող է դուրս չգանք այս ամենից, որովհետեւ այս փոթորիկները բավականին ուժեղ են եւ դեռ բավականին երկար են տևելու։
Ահա թե ինչն էր ամբողջ խնդիրը ազգի դատաստան շարքը ստեղծելու, որովհետև այնինչ տեղի ունեցավ Արցախյան պատերազմի ժամանակ, դա մեր լակմուսի թուղթն էր, այնինչ տեղի ունեցավ Հայաստանում 2018-ին եւ այնինչ տեղի ունենում հիմա, էլի մեր լակմուսի թուղթն է, 18-ից առաջ ինչ տեղի ունեցավ, էլի մեր լակմուսի թուղթն է, 91-ին եւ այլն։ Այսինքն մենք պետություն որպես այդպեսին ճիշտ չենք սկսել կառուցել։ Մենք զբաղվել ենք ինքնախապեյությամբ, ընդ որում բոլորս, նաև քաղաքացիական հասարակությունը, որովհետև այդ պատասխանատվությունը, որի մասին մենք խոսում ենք, մենք կրել ենք բոլորս դպրոցից մինչև համալսարան։ Եթե հիշում եք, նախորդների ժամանակ էլ դպրոցը քաղաքականացված էր, անգամ մանկապարտեզներն էին քաղաքականացված։ Հետո եկան նորերը, ասացին նման բան չի լինելու, բայց նույն թեզը շարունակվում է, որովհետև իրականում գիծ չի փոխվել, իրականում համակարգը որպես այդպեսին չի փոխվել։ Այդ համակարգը սկսվել է 91-ից եւ շարունակվում է մինչեւ օրս։ Այսինքն համակարգը մինչև չփոխվի, ոչինչ Հայաստանում չի փոխվելու։ Այդ հեքիաթները, այդ գեղեցիկ ոսկե սարերը, այդ թոշակները, այդ բնակարանները ոչ ոք ոչինչ չի փոխելու։ Իրականում փոքրիկ այսպես հացի փշուրներ են գցելու եւ հետո արդեն դուք եք որոշելու արժանի եք այդ հացի փշուրներին թե ոչ։ Ահա թե ինչն է հիմնական խնդիրը։ Իսկ դոսիե շարքը շատ հետաքրքիր սկսեցի հեթանոս Գագոյով, որովհետև այսօր շատ վտանգավոր տենդենց եմ նկատում, մենք արդեն մոռանում ենք մեր հերոսներին։ Դպրոցներում, չգիտեմ, ասում են, ես ինքս չունեմ հավաստի աղբյուրներ, բայց շատ են գրում լրատվամիջոցներով, առայժմ չեմ հանդիպել, չեմ կարող ասել, բայց մի բան գիտեմ հաստատ, որ քիչ են ընտանիքներում խոսում նաև մեր հերոսների մասին, որ արցախյան հերոսների մասին նաև, որոնք ավելի ժամանակակից հերոսներ են։ Էլ չեմ խոսում Անդրանիկի, Նժդեհի, Արամ Մանուկյանի եւ այլոց մասին, որովհետեւ ազգին արմատներից կտրելը սա լուրջ քաղաքականություն է եւ սրա շնորհիվ է, որ օտարները հաջողում են։ Ու այս վտանգավոր տենդենսի դեմն առնելու համար մենք պետք է անընդհատ հարվածենք այդ թիրախներին եւ արթուն պահենք մեր ժողովրդին եւ նաեւ ոգեշնչենք դրանով եւ ասենք, որ ինչու է, նախ ասեմ ինչու է այդ ամեն արվում, որպեսզի հային ցույց տան, որ դու այսօր խաղաղություն մուրացող ժողովուրդ ես եւ դու վախենում ես կռվելուց։ Այսօր ոչ ոք պետք է ուշադրություն դարձեք ինչ տեղ ունեցավ Իրանում եւ ոչ միայն Իրանում, ով այսօր վախենում է ընդհանրապես մարտահրավերից, նա արևի տակ տեղ չի ունենալու։ Իսկ մենք երբեք մեր պատմության մեջ չենք վախեցել ոչ մի մարտահրավերից, անգամ օտարի լծի տակ մենք միևնույնն է ապստամբել ենք, այլ բան է, որ մենք չենք սիրել մեր հերոսներին, մեր լիդերներին եւ գնամեռի արի սիրեմ այդ կարգախոսով ենք առաջնորդվել եւ ցավոք սրտի մենք լիդերներ շատ ուշ ենք ծնում, ծնելուց էլ չենք գնահատում նրանց կյանքի օրոք։ Հետո արդեն երբ նրանք չեն լինում, մենք սկսում ենք լեգենդներ հորինել, հյուսել եւ հետո ծնկներին ենք խփում, վայ, ինչու չպահեցինք եւ այլն։ Դրա վառ վկայություններ Նժդեհը, դրա վառ վկայություններ Մոնթե Մելքոնյանը եւ կան էլի, բայց երբ որ նայում եք պատմությանը, շատ հաճախ եմ ինձ այդ հարցը տվել, ինչու է, որ տարբեր ազգեր պատմության ինչ որ ժամանակահատվածում ունեցել են իրենց այն լիդերը, որը քարտեզի վրա է դրել այդ պետությունը, Թուրքիան եկեք վերցնենք Մուստաֆա Քեմալը, նույն Սինգապուրը եկեք վերցնենք Լի Կուան Յուն, էլի կան նման շատ օրինակներ, չեմ ուզում հիմա ծանրաբեռնել ու հասկացել եմ մի բան, որովհետև այդ ազգը ուզեցել է, ցանկացել է գոյատևել եւ ինչ որ բան ներկայացնել իրենից, իր մասին հայտարարել աշխարհին։ Շատ հետաքրքիր պարադոքս է ստեղծվում, ազգեր, երիտասարդ ազգեր, այն դեպքում, երբ ամենահին, ամենաիմաստուն ազգերից մեկը ունենալով այդ ամենը, ունենալով աստվածային շնորհ, մսխում է ուղղակի այդ ամենը։ Վերջերս ես հիշել էի ընկերներիս հետ զրույցում Լորենս Արաբացու հարցազրույցներից մեկը, որտեղ հրաշալի տողեր կան Հայաստանի մասին, հայերի մասին։
այնտեղ շատ հետաքրքիր է, կարդացեք, համացանցում կարող եք գտնել, ինչպես ինչ խելք ունեն հայերը, ինչով են նրանք գերազանցում հրեաներին եւ եթե հնարավորություն տանք, ինչպես հայերը կարող են աշխարհը գրավել։ Եվ մենք այս ամենը հաշվի չառնելով, մեր աստվածային շնորհը հաշվի չառնելով, մենք ուղղակի, չգիտես ինչու, հպարտանում ենք հրեաներով, նշելով, որ այո, նրանք ընտրալազգ են, նրանք SNN են, չկա նման բան, մենք ավելի խելացի ենք, բայց մենք չունենք այն միասնականությունը, ինչ ունեն հրեաները, որովհետև նույն Նժդելն էր նշում, որ միայն Զմյուռնիայի հայերի ունեցվածքով կարելի էր գրել մի ամբողջ արևմտյան Հայաստան, բայց ունենք այն, ինչ ունենք։ Մենք երբեք գումարը, փողը չենք օգտագործել իշահ Հայաստանի։ Եկեք գնանք միջնադար, հայ գործարարները, նույն հնդկահայ գործարարները, որոնք ամբողջ Հնդկաստանը վերցրել էին իրենց ձեռքի տակ եւ ամբողջ ֆինանսը իրենց ձեռքի տակ էր, ինչ տեղ ունեցավ, եկավ ավելի հզոր ընկերություն, չէ, արևելահնդկական ընկերությունը, որը պետական աջակցություն ուներ եւ հայերին ուղղակի դուրս մղեց, նշելով, որ մենք պետականում մենք լուրջ կառույց ենք, ունենք զորք եւ այլն, հետո արդեն հայերը հասկացան, որ բարարդ հող ունենալու համար պետք է ունենալ պետականություն։ Փորձեցին ստեղծել, ստացվեց, չստացվեց, դա այլ խնդիր է։ Եկեք տեսենք ինչ ռահվիրաններ ենք ունեցել Գյուլբենկյանից սկսած, Արամյանց եւ այլն, բայց այդ մարդկանց ռեսուրսը մենք չենք օգտագործել իշահ Հայաստանի, ասեք այնտեղ սովետական Հայաստան էր, այնտեղ ոչ սովետական էր, ընդհանրապես կապ չունի։ Ինչպես օգտագործեցինք օրինակ Քրքորյանի ռեսուրսը, ինչպես օգտագործեցինք օրինակ Շարլ Ազնավուրի ներուժը, ինչպես օգտագործեցինք օրինակ Սարգիս Սողանալյանի ներուժը։ Էլի կան ռահվիրաններ, էլի կան գիգանտներ համաշխարհային, հայ գիգանտներ, որոնց ներուժը մենք չօգտագործեցինք իշահ Հայաստանի, իշահ արդեն նորանկախ Հայաստանի։ Իսկ Սփյուռքը մենք օգտագործում էինք, որքան էլ ցավալի է հնչում, բայց պետք է ասեմ, Սփյուռքը մենք դիտարկում էինք որպես բանկոմատ եւ հնարավորինս սկսում էինք ոչ միայն փող մուրալ, այլ նաեւ պարտադրել ու հետո արդեն Սփյուռքի որոշ ներկայացուցիչներ հասկացան, որ իրենք էլ կարող են պատասխանատվությունից խուսափել։ Գիտեք ոնց, գումար կուղարկեմ եւ վերջ։ Սեղանի շուրջ կնստեմ, կասեմ ես իմ չափ արել եմ, իմ բաժինն արել եմ, ես գումար եմ ուղարկել, դրանով ես այլևս պատասխանատվություն չեմ կրում։ Այսինքն սրա մեղավորն էլ մենք ենք, ես չեմ ասում բոլորը, բայց կան այդպիսիք։ Իրենց էլ մեղադրելու չէ։ Իսկ մենք Սփյուռքով հանդերձ պատկերացրեք ինչ հսկա ուժ ենք եւ ինչ կարող էինք անել, բայց հիմա դա էլ չկա։ Մենք հիմա ընդհանրապես կտրեցինք այդ կապը Սփյուռքի հետ։ Ստիպեցինք, արհեստականորեն ստիպեցինք, որպեսզի Սփյուռքը հիասթափվի մայր հայրենիքից։ Եվ հիմա արդեն ամենավտանգավորին ենք գնում, մոռանալ մեր խորհրդանիշը, Արարատը, եւ սա շարունակական է լինելու մինչեւ չարթնանանք, մինչեւ չհասկանանք, որ այս ամենը ուր է տանելու, որովհետեւ զրկել խորհրդանիշերից, զրկել պատմական արմատներից, պոկել ազգային հիշողությունից նշանակում է վերացնել պատմական շերտը, վերացնել հիշողությունը, իսկ հիշողություն չունեցող ազգը ազգ չէ, նա շատ արագ կործանվում է։ Հաջորդ շաբաթ ես դոսիի երկրորդ մասում անդրադառնալու եմ շատ հետաքրքիր մի թեմայի, ինչպես եղավ, որ Արարատը վերցրին, խլեցին մեզանից եւ ոչ միայն Արարատը, չեմ ուզում այսպես սպոյլ անել, անպայման ուշադիր եղեք, բաժանորդագրվեք, հավանեք, որպեսզի բաց չթողնեք հետաքրքիր տեսանյութերը, այսպես փոքրիկ անոնս, վերնագիրն եմ ասում, ինչպես ով, ավելի շուտ, այսպիսին է վերնագիրը, ով վաճառեց Հայաստանը։ Անպայման կդիտեք գալիք շաբաթ, այսքանն էր երևի թե եւ եւս մեկ անգամ ավելացնեմ, որ ցանկացած տեսանյութից հետո միգուցե նաեւ շաբաթվա ընթացքում եթե լինեն հետաքրքիր թեմաներ, ես անպայման ուղիղ եթերով, եթե ժամանակների
ձեզ հետ միասին կքննարկեմ, խնդրում եմ լինեք ակտիվ, առաջարկեք նաև ձեր թեմաները եւ ամեն տեսանյութից հետո հնարավորինս խոստանում եմ նաև էլի ուր եթեր դուրս գալ եւ ձեզ հետ միասին քննարկել հաջողված էր տեսանյութը թե ոչ, ինչ բաց թողեցինք, ինչ կարելի էր ավելացնել եւ այլն։ Այսօր այսքանը, հարգելիներս, շնորհակալություն ուշադրության համար, իսկ մենք կհանդիպենք